Երևանյան ճարտարապետության լավագույն նմուշները ցանկացած մանրուք, որոնք քաղաքային ժառանգության մի մասն են համարվում հասանելի է լինելու այլ Երևան կայքում։ Երևան քաղաքի կենտրոնի օղակի մեջ եղած հատվածի պետության կողմից պահպանող հուշարձանների մոտապես 50% արդեն ներբեմված է մեր կայքում, և մեր ազգային ժառանգության հուշարձանները մոտավորապես 100%-ով ներբեմված են, այսինքն Երևան կենտրոնում մենք այսօր ունենք արդեն 300 կետ, որոնք մարդկանց խորհուրդ ենք տալի գնան այնտեղ, կարող են տեսնել լուսանկարը, կարող են տեսնել հասցեն, կարող են տեսնել ոչ թվականակարության, և եթե գիտենք ով է ճարտարապետը։ Կայքը ստեղծվել է Urban Lab Երևանի մասնակցությամբ։ Սև և սպիտակ կետերով ներկայացված են պետականորեն պահպանվող և չպահպանվող հուշարձանները։ Դուք կարող եք գտնել օրինակ օպերայի շենքի մասին, Կասկադի մասին, բայց օրինակ Թումանյան 34-ն, եթե չեմ սխալվում, Գրիգոր Աղաբաբյանի փայլուն շենքից մեկն է, օպերայի հարևանությամբ է, և բոլորս ամենուր տեսնում ենք, բայց դուք չեք ընդդեմ գտնեք ով է շենքի հեղինակը կամ ոչ թվականը կառուցվել։ Կայքի այցելուները ևս կարող են առաջարկներ անել։ Ցանկացած ոք, ով ունի ինտերնետի հասանելիություն, կարող մտնի առաջարկի, որ այսինչ կոորդինատներ կամ այսինչ հասցեում գտնվող շենքը ևս ես աշխատում դինի, կարող մեզ ուղղակի լուսանկարը, և մեր կողմից խմբագրումից հետո դա կարող է ավելանա։ Նախաձեռնողները ստեղծել են նաև տուրիստական քարտեզ։ Մենք մշակեցինք 6 երթուղի, որոնք առաջարկում ենք մարդիկ, երևանցիները կամ իմ հատկով ցանկանում են, կարող են քայլել դրանցով և բացահայտեն այս հուշարձանները, որ մենք առաջարկում ենք իրենց։ Նախագծի հեղինակները վստահեցնում են, այս կայքով կարելի է բացահայտել այն Երևանը, որը մենք չենք տեսնում։ Շատ արժևորվում է այն Երևանը, որը մենք հաճախ ամենթամանյանական Երևան, բայց կա մեկ այլ Երևան, որը մենք փորձել ենք բացահայտել, դրանք են նախաթամանյանական Երևանը, հետթամանյանական Երևանը, այն շենքը, որը այսպես չի համարվեցի միշտ թամանյանական շենք, դրանք ևս կսկսեն արժևորվել, և օրինակ ամառյուսը պատերը չեն սվաղվի։ Շուտով կգործի նաև կայքի մոբայլ տարբերակը։